Այսինքն ինչքան ուզեք դա փոխեք, դա փոխեք ինչեր վեր, բայց հրաժարականի պահան չին, քանի որ Փաշինյանը այդպես է ուզում, իսկ այդ ոլորտի մարդիկ շարունակում են տառապել, այսինքն ժողով ջան, եկեք համադրենք կրթության ոլորտում մարդիկ ինչ բարեփոխումներ էին ակնկալում։ Վերջին բանը, որ ծնողները, ուսանողները, աշակերտները ակնկալ էին, դա ընդունելության քննության կարգի փոփոխությունն է։ Բոլորը ակնկալում էին բովանդակային փոփոխություն, որ նախարարը եւ փոխնախարարը կրթության միջանը աշխատակիցները ասել են, որ ուսանողներն ըստեյության դիմորդները չեն ծանոթացել ընդունելության կարգին, որովհետեւ երբ հերթով հերթում էին եւ մրացնում էին դիմումը, այնտեղ կար գրված, թե ինչպես պետք է դիմեն եւ առաջին հայտը երկրորդ հայտը ինչպես են դինելու ընդունելության կարգը, եւ ըստեյության դա դիմորդների սխալն է եղել։ Գիտեք, իրազեկում իրականացնելու պարտավորությունը դրված չէ Արայիկ Հարությունյանի հեղափոխական այն ձեռնափայտի վրա, դրված էր իր վրա։ Այսինքն, եթե ստեղծվել է իրավիճակ, երբ դիմորդները գնացել եւ այնպիսի հայտեր են լրացրել, որը չէր բխում ընդհանուր կարգից, այդ իրազեկման խնդիրը պատկանում է նախարարությանը եւ անձամբ նախարար Արայիկ Հարությունյանին։ Այսինքն, այս մասով ակնհայտ է, որ պատասխանատվության ոլորտը իրենն է, բայց կներեք, մարդիկ ակնկալում են կրթական որակի փոփոխություններ։ Ես այն մարդը չեմ իհարկե, որ այս պահին ասեմ, թե այդ փոփոխությունները ինչպիսին պետք է լինեն։ Դա օրինակ կարող է ասել Պետրոս Ղազարյանը, ով ակնհայտ այսպես ցանկություն ունի պաշտպանելու այս փոփոխությունները եւ դեբատին հանդես է գալիս որպես բանավիճող կողմ։ Բայց ակնհայտ է, որ որպես մարդ, ով այդ ոլորտի հետ առնչվում է, քաղաքացի, ով շփվում է այլ ուսանողների հետ, ծնողների հետ, շատ տեսանելի է, որ որտեղ որ փոփոխությունը ակնկալվում է, չի իրականացվել, սկսած դպրոցներից վերջացրած բուհերով։ Շատ կներեք, հիմա դպրոցի տնորեններ, հոգաբարձուների խորհուրդներ, քաղաքական կամքով, քաղաքական նախապայմաններով չեն իրականացվում, այդ մենք չունենք այդպիսի տնորեններ, որոնք նշանակվել են ինչ-որ քաղաքական կապերով։ Իհարկե ունենք, չունենք բուհեր, որտեղ ազգային ժողովի պատգամավորները անմիջապես դարձել են հոգաբարձուների խորհրդի անդամ, եւ տեսեք արդեն ինչ մարտեր են չակերտավոր ընդհանում մեր բուհերում կապված ռեկտորի ընտրության հետ։ Ինչու, որովհետեւ մեկ բան է բուհի ինքնավարությունը, մեկ բան է Արայիկ Հարությունյանի կամքը այդ ինքնավարության վրա ազդելու։ Հարգելի քաղաքացիներ, խոսում է ոստիկանությունը, գրեք դիմակը և պահպանեք ճոճական հեռավորություն։ Գիտեք, նախ ես կարծում եմ մեծ հարց է, դուրիս քայլել հասնելը այստեղ նախարար լինելու առավելությունը շատ մեծ հարց է, որովհետև փորձը ցույց է տվել, որ այն մարդիկ, ովքեր հեղափոխության մեջ իրենց պատկերացմամբ ունեն ավելի մեծ անձնական մասնաբաժին եւ իրենց թույլ են տալիս ասելու, որ իրենք հեղափոխության առաջնորդներից են, իրենք փորձը եւ ժամանակը ցույց է տվել, որ ամենաշատն են ոլորտներում ծախողը։ Ես ում նայում եմ քաղաքական թիմի ներկայացիչ, տեսնում եմ այդ ծախողումը։ Եկեք վերհիշենք հանրության այսպես ուրախությունը, երբ Արայիկ Հարությունյանը մետրոյով երթևեկում է, իր հեռախոսը փոխանցել էր երևի իր ընկերոջը կամ չգիտեմ մերձավորին, որ իրեն նկարի, եւ այն դրանից հետո մետրոյով չէր երթևեկում։ Եվ այդ պահից սկսած, երբ իրենք որոշեցին իրենց գերակայություն համարել իրենց PR-ը, այդ պահից սկսեցին գործերում ձախողումներ ցույց տալ։ Մենք ամփոփում ենք 2 տարի եւ տեսնում ենք, որ խնդիրները միայն ավելացել են։ Նշանակում են հաստատությունների տնորենների, որոնց այդ կազմակերպությունը չի ընդունում։ Բայց եկեք կարևոր հանգամանք էլ շեշտենք։ Բողոքում են ուսանողները, ասում են, որ ընդունելության քննության կարգը ճիշտ չէ իրենց կարծիքով, ասպե գիտեք, այնտեղ Քոչարյանի աջակից կար, այդ դրանից է։ Դժգոհում են, ասում են, գիտեք, չափորոշիչները, որոնք դուք սահմանել եք, խնդրահարույց են,
ասում են, այդ են մարդիկ են արել, այդ են մարդիկ են ասում, ովքեր ժամանակին գիրք գրելու վրա փող են աշխատել։ Այսինքն, եթե հանրային դիսկուրսը այսպես է ընթանում, Արայիկ Հարությունյանի պաշտպանող պետք է մնա միայն Պետրոս Խազարյանը, ուրիշ մարդ, ով կպաշտպանի Արայիկ Հարությունյանի տեսակետները, ես ոչ խորհրդարանի ներսում, ոչ դրանից դուրս չեմ տեսել, այսինքն իր աջակցությունը եւ իդեպ այս քանի օրերի մեկ էլ ֆեյքերը ակտիվացան։ Եվ ստացվեց, որ Արայիկ Հարությունյանի տեսակետները պաշտպանում են երկու սուբյեկտներ՝ Պետրոս Խազարյանը եւ Ֆեյքերը։ Ես ուրիշ մարդ, ով կպաշտպանի իր փոփոխությունները ոլորտում, իսկապես չեմ խոսում։ Պարոն Խազարյան, վերջին շրջանում կարծես թե բազմաթիվ մարդիկ, հաստատություններ, կազմակերպություններ դեմ են Արայիկ Հարությունյանի պաշտոնավարմանը։ Չի կազմակերպում որևէ հանդիպում, որևէ, չգիտեմ, թե խորհրդարանում, թե խորհրդարանից դուրս չեք փորձել հանդիպել, խոսել նրա հետ, բացատրել, որ կան հանրության ստվար զանգված, որը դեմ է իր պաշտոնավարմանը։ Այսօր Արայիկ Հարությունյանին տված ասուլիսը հետևեց մեկ բան։ Բառացիորեն Հարությունյանը ասաց հետևյալը, որ այն մարդիկ, ովքեր առաջադրում են քաղաքական պահանջներ, ինքը նպատակահարմար չի գտնում։ Հարգելի քաղաքացիներ, խոսում է ոստիկանությունը։ Դրանք դիմացի պահպանեն սոցիալական հեռավորություն։ Եվ տպավորություն է ստեղծվում, որ ինքը կարծում է, որ իրեն դիտողություններ, նկատառումներ պետք է անեն մարդիկ, ովքեր հիացած են իր պաշտոնավարումով, պարզապես որոշ առաջարկներ ունեն։ Այսինքն այդ մարդը քաղաքական տարակարծությանը տոլերանտ չէ և պատրաստ չէ լսել իր քաղաքական մրցակիցների տեսակետները։ Եվ լավ բան են հնարել, ասում են դա քաղաքական պահանջ է, դա այդտեղ բովանդակություն չկա, բայց ակնհայտ է, որ իր ձախողումների բնույթը քաղաքական է, քանի որ իր պաշտոնն է այդպիսի, եւ այն ոլորտը, որտեղ ինքը համակարգում է, սկսած դպրոցների տնօրեններից, ուսուցիչներից, աշակերտներից, ուսանողներից, բուհերի ղեկավարներից, անգամ նրանց ում ինքն է հրավիրել աշխատություն, բոլորը ունեն դժգոհություն Արայիկ Հարությունյանին։ Բոլորը Խաշակյան ծախված անձնավորության հետ ոչ կապակցություն աշխատում, ինքը, եթե չեմ սխալվում, ապահովում ինչ կապտության հարցերում նորմալ է ժամանակ աշխատել։ Ուրեմն ես պաստառը Ուրեմն, երբ հավաքանու ընտրությունները կայացան, ըստ էության Արայիկ Հարությունյանի կրթական ոլորտում կառավարում իրականացնելու հավաքությունները սկսեցին հավաքանու ելքմբակցությունից, և որտեղ նա հանձնաժողովի կրթության մշակույթի սոցիալական հարցերի հանձնաժողովի նախագահն էր, ես ելքմբակցության ռեկավար հավաքանում, և ես մշտապես բնականաբար, ինչպես բակցության ես անդամների գործունեության, այդպես էլ Արայիկ Հարությունյանը ուշի ուշով հետևում է, և ճիշտն ասած ինձ մոտ միշտ իր բարձրաձայնած հարցերի բովանդակային կողմը հարց էր առաջացնում, որովհետև գիտեք, և երբ նա դարձավ նախարար, իր առաջին հայտարարություններից մեկ այն էր, որ մենք թեթևացնելու ենք աշակերտների ուսապարկերը, շատ լավ է հնչում, բայց եթե բովանդակային փոփոխություն չկա, և դրա համար ես կարծում եմ, որ դեռևս այդ մակերեսային քաղաքական իրականացնելու միտումը արդեն սկսվել էր հավաքանուց, և ուստի ձեր հարցի պատասխանը այն է, որ այո, այդ օրվանից արդեն դա նկատելի էր, բայց ինչպես իրենք են շատ ասում, նրան շանս տրվեց դա անելու, հիմա այդ շանսը նա ձախողել է, բայց քանի որ Փաշինյանը հակված չէ ձախողած մարդկանց աշխատանքից ազատելու, եթե նրանք մերձավոր թիմակիցները, մնում է ոլորտը այդպիսի վիճակ։ Պարոն Խաշակյան, եթե այս քաղաքականությունը կրթական, հա, իրականացնում է Արայիկ Հարությունյանը ընդամենը այն, ինչ որ իմ քայլը, այսպես ասած, իշխանությունն է թելադրում, ընդ որում հենց Նիկոլ Փաշինյանը, ինչի՞ չպահանջել Նիկոլ Փաշինյանի հրաժարականը, այլ Արայիկ Հարությունյանին։ Ոլորտի ձախողումները, որոնց պատասխանատուն առաջին հերթին անմիջականորեն նախարարն է, բայց որևէ մեկի մոտ տպավորություն չստեղծվի, թե Փաշինյանը չի կրում այդ պատասխանատվությունը, ընդհանուր առմամբ հասցեատերը խնդրի ինքն է, և երբ նա հայտարարում է, որ այդ քաղաքականությունը, որը վարվում է, դա կառավարության ընդհանրական քաղաքականությունն է, ակնհայտ է, որ հասցեատերը այստեղ գլոբալ առումով հենց կառավարությունն է և Փաշինյանը, բայց մենք շեշտում ենք տվյալ ոլորտում
ձախողումների աննախադեպ բնույթը, որովհետև գիտեք, հիմա կարող ենք չէ անդրադառնալ տարածքային զարգացման նախարարին Սուրեն Պապիկյանին, բայց չկա այդպիսի դժգոհություն Պապիկյանից, ինչպիսին կա Արայիկ Հարությունյանից, եւ ուստի սա շեշտելու անհրաժեշտ է։ Ինչ վերաբերում է իդեպ ասֆալտին, ոչ, ես կարծում եմ դա նաեւ անձնական քաղաքական խոսքի խնդիրն է։ Արայիկ Հարությունյանը իր վարքաբանությամբ քաղաքական դաշտում հայտնի է որպես մեծամիտ քաղաքական գործիչ, երբ անգամ թույլ է տալիս ուսուցչին ասելու, որ դե կարող եք այդքան անգլերեն ասեք, եւ դրանից հետո ես կարծում եմ, որ նա պետք է անգամ ներողություն խնդրել, բայց անգամ դա չի անում։ Ուստի ձեր հարցի պատասխանը նաեւ Արայիկ Հարությունյանին ուղղված դժգոհություններից ի ամբարտավան կեցվածքն է իր վարած քաղաքականությանը, երբ նա ասում է ես կասեմ, ես կորոշեմ, երբ է իմ հրաժարական տալու պահը, իսկ այն մյուս խմբերը քոչարանական, մեկը դաշնակցական, մյուսը հանրապետական, մյուսը այսպես պիտակներ կպցնելու, դա ձախողումները քողարկելու այս իշխանության հնարած քաղաքականություն։ Որտե՞ղ ընկերոջս հարցը շարունակում Պարոն Փաշինյան, դուք ասում եք Նիկոլ Փաշինյանը չի ուզում որ Արայիկ Հարությունյանը եւ այսօր այդպես դիտելի շարունակելու դեր օֆիցիալ մտած հարցապատասխան տալու Արայիկ Հարությունյանը հստակ իմանալով որ նա չի լինի բացվում ձեր կոմպակցիան առաջնակ եմ ծանության առաջնակ եմ երեկ այդ ալում, որ չկա արտահերմտությունների պահան, դրանք դեմ ունենան Արգելի քաղաքացիներ, խոսում է ոստիկանությունը։ Գրեք դիմակներ եւ պահպանեք սոցիալական հեռավորությունը։ Որ քաղաքական գործընթացները ունեն տրամաբանական հաջորդականություն եւ նաեւ ժամկետներ։ Տեսեք, հիմա մենք այստեղ ենք, բայց տեսնում ենք, որ բոլոր այն մարդիկ, ովքեր ունեն դժգոհություններ, բոլորը այնպես չէ, որ այստեղ ներկա են։ Եվ դա ինչից է գալիս, որ մարդիկ դեռ կարծում են, որ կա հնարավորություն փոփոխելու ինչ-որ բան, եւ դրա համար սպասողական վիճակում են։ Մենք որպես քաղաքական ուժ, այսպես նախահարցակ ենք իրավիճակի, մատնանշելու գլխավոր բացթողումները, բայց գիտեք այն, որ Փաշինյանի ձախողումները հաջորդաբար շարունակվում են, մենք եւս դրա մասին եւ երբ ժամանակը գա առաջադրելու այդպիսի պահանջ, մենք դա կիրականացնենք, եւ այստեղ կա եւ քաղաքական գործընթացի դրամաբանություն, եւ պահանջի ներկայացրած որոշակի պրագմատիզմ, եւ հնարավորություն այստեղ դառնալ։ Հիմա ես կարծում եմ, որ ավականին որևէ մեկը կասկած չունի իմ գնահատականներում, ասենք մարությանի վերաբերյալ, բայց որևէ մեկը ինձ չեք հարցնում, ինչու՞ չես նախաձեռնում ստորագրահավաք Հայկ Մարությանի պաշտոնից հրաժարվել, որովհետեւ ես այս քաղաքական իրավիճակում հաշվի առնելով հասարակական տրամադրությունները, ավականու ներսում տրամադրությունները, այդ հնարավորությունը չեմ տեսնում, եւ կարծում եմ, որ կրակոցը չպետք է լինի այսպես փոս։ Բախաշակեն այսօր ինքնուրույն շնորհակալություն ես սպասում եմ, որ այս հարցը պետք է տան, հարցը վերաբերում է սրան, թե մենք պահանջում ենք Արայիկ Հարությունյանի հրաժարականը, քանի որ իշխանությունը ունի այդպիսի պլաններ, որ նա լքի պաշտոնը, եւ այսպես խոսակցություն կա իբրև թե որ նա պետք է տեղափոխվի փոխ վարչապետի պաշտոնը, այսինքն ձեր ձեռամբ հեռանա, այդպիսի հարցադրումը դրան է վերաբերում։ Գիտեք, այդ հարցադրումը ոչ միայն քաղաքական չէ, նաեւ տրամաբանական չէ, ինչու՞, որովհետեւ ձախողած ոլորտի պատասխանատու դրանից հետո չի կարող զբաղեցնել ավելի բարձր պաշտոն կամ համարժեք պաշտոն, դրանից հետո Արայիկ Հարությունյանը այն անգամ հրաժարականից հետո ոչ միայն չի կարող ավելի բարձր պաշտոն զբաղեցնել, չի կարող լինել, ասենք, Երևանի քաղաքապետարանի հանրակրթության վարչության պետ, կներեք, փոքր վիրավորվի, բայց այդ հարցը ոչ
միայն քաղաքական չէ, նաև տրամաբանական չէ։ Եվ բացի դրանից ես կրկնում եմ, մենք խոսում ենք մի մարդու մասին, որը համարվում է վարչապետի ամենամտերիմներից մեկը։ Պարոն Խաչակյան, այսօր ինչ են պատրաստվում անել, սա իրազեկման ակցիա է, հեռանում եք, թե պատրաստենք որևէ գործողություն։ Սա բողոքի ակցիա է, ես վերցրել եմ իմ բարձրախոսը եւ ձեր հետ զրույցը ավարտելուց հետո արդեն բարձրախոսը կիրառելով կհնչեցնեմ նաեւ հարաբերականի կահանջ։ Այո, առնվազն այնքան ժամանակ հարկ է հանգային ժողովրդի համալսարանը։ Այդին բաց է իշխանական կարգիչների համար եւ ընդհանրապես մենք հանրային քննարկումներում տեսնում ենք, թե ինչ է տիրում, ովքեր որ պատրաստ են ամեն գնով պաշտպանել իշխանությանը, այնպիսի ճանասիրությամբ, ինչպես Պետրոս Բազարյանը, բնականաբար իրենց համար բաց լինելու համար քննարկում չէ։ Խաշակյան, որովհետև գնահատականը տրված էր, որ իրավիճակը այդպիսին է եւ հեղափոխությամբ դա ամրագրվեց, պայմանականորեն են ես հեղափոխություն արտահայտությունը կիրառում, որ մտել է խոսակցության մեջ եւ դժվար է գալիս, բայց դուրս կգա։ Եվ հիմա ստեղծվել է այնպիսի իրավիճակ, երբ մենք պետք է կրկին արձանագրումներ կատարենք, որ շարունակվում են բուհերի վրա քաղաքական իշխանությունների ազդեցությունները, դպրոցների տնօրենների, մանկապարտեզների տնօրենների, բազմաթիվ այսպիսի դեպքեր, երբ բուհի ինքնավարությունը այնքան է խաթարված, որ դա տեսանելի է հանրության համար, այն ժամանակ գոնե այսպես փոխադարձ համաձայնությամբ գողտու էին արում, հիմա բացահայտ է դա դիմ, դրա համար անհրաժեշտ է այդ գնահատականը տալ եւ մենք դա տալիս ենք։ Ոնց հետ է սկսվում։ Ինչու է վրա քաղաքական։ Բուհերի հոգաբարձումների խորհուրդներում այս շենքի իշխանական ուժի ներկայացուցիչների մասնակցությունը։ Այդ ինչու մի մասնակից չկա Հարգավաճ Հայաստանից, Լուսավոր Հայաստանից, մյուսներից, ինչու չկա։ Ական այդ իշխանական մասնակցությունը։ Գիտեք, Արայիկ Հարությունյանի եւ այս իշխանությունների գործիքակազմում այլ բան չկա, բայց ինչ որ մի պահի հասարակության լայն շերտերը ասելու են, եթե դուք այդպես եք կարծում, ուրեմն մենք բոլորս հակահեղափոխականներ ենք, բայց իրականում դա սև ու սպիտակի բաժանման միակ տրամաբանությունն է, որ մնացել է իրենց գործիքակազմում։ Այսօրվա Արայիկ Հարությունյանի ասուլիսի բովանդակային պատասխաններ քննադատությունների լսեցի, ինչ ասում էին, ասում են, այնտեղ կային քաղաքական աջակիցներ, այնտեղ քաղաքական ներգրավվածություն, այսօր բովանդակային պատասխաններ։ Հիմա բարձրախոսը վերցրել եմ, Այդ արդյունքները վերջ ու ներող։ Հետո ես քոչ եմ հարմարած ներսաց։